Ծանոթման կարգով նշենք, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության և Ուկրաինայի Ռադայի ռեյոնների կուսակցության համագործակցությունն արդեն մի քանի տարվա պատմություն ունի։ Դեռևս 2008 թվականին Կիևում Վիկտոր Յանուկովիչը և Գագիկ Ծառուկյանը համաձայնագիր են ստորագրել Բարգավաճ Հայաստան կուսակցության և Ուկրաինայի ռեյոնների կուսակցության միջև միջկուսակցական համագործակցության մասին։ Սրանից զատ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը հանդիսանում է նաև միջխորհրդարանական բարեկամության հայ-ուկրաինական պատգամավորական խմբի ղեկավարը։ Ալեքսանդր Բոշկոյի հետ հանդիպման ժամանակ Գագիկ Ծառուկյանը նշեց, որ պատրաստ է աջակցել երկու երկրների միջև քաղաքական և տնտեսական համագործակցության խթանմանը նպաստող ցանկացած նախաձեռնության։ Շատ ուրախ եմ այս հանդիպման համար, քանի որ գիտեք իմ կապերը Ուկրաինայի նախագահի կուսակցության հետ, մենք ուշագիր ենք ստորագրել։ Ես շատ ուրախ եմ, որ ունեմ դուր համագործակցության կուսակցության նախագահան, Վիկտոր Ֆեդորովիչը դարձավ նախագահ։ Մենք ավելի պետք է ամրապնդենք մեր կապերը, մենք պետք է ցույց տանք, օրինակ ծառայենք, բոլոր հարցերով ես իմ կուսակցությունը պատրաստ եմ աջակցելու, պայմաններ ստեղծելու, այո, այս տնտեսական ճգնաժամի ժամանակ, ինչ որ հնարավոր է, կարգավորել, ովքեր կցանկանան համագործակցելու, մենք գրավենք ում հետ ցանկանան, որ գործարանները ցանկանան, ինչ պահանջ կա, ես սպառման և արտահանման, այնպես որ դուք ներկայացեք, համատեղ միասնական, ես որպես հարազատ մարդ, գործընկեր, բարեկամ, ամեն ինչով իմ թիմով աջակցեմ, կօգնեմ, ավելի ամրապնդելու այս մեր հարաբերությունները։ Դրանից միայն կօգտվի ժողովուրդը և պետությունը։ Հանդիպման ընթացքում պայմանավորվածություն ձեռք բերվեց միջխորհրդարանական կապերն առավել ամրապնդելու ուղղությամբ։